Հրետանային զորամասի ժամկետայիններն են, ամենօրյա պատրաստությամբ ավելացնում են փորձառությունն ու կարողությունները։ Պատրաստ 12:25։ Հրամանատարներն արդեն հասցրել են տեսական դասերը փոխանցել երկամյա ծառայություն անցնող հրետանավորներին, լսարանից տեղափոխել գործնական վարժանքների ճշգրիտ հաշվարկներ անելու զեկուցելու։ Մարկոցային 59:20, 59:20, 3850, 3850, պատրաստ, պատրաստ։ Ծինծառայողներից յուրաքանչյուրն է սովորել համոզվել, ինչ կարևորություն ունի հրետանին, որն է զորատեսակի հաջողության բանաձևն ու ինչպես պետք է պատրաստ լինել հայրենիքի անվտանգության ապահովմանը։ Հրետանու գործունեությունը մարտական իրադրության ժամանակ կախված է մեզանից, թե ինչքան լրջությամբ կմոտենանք գործողությանը։ Մենք է փորձում ենք մեր հնարավորության սահմաններում ավելի կատարելագործել մեր իմացությունը հրանոթի հետ կապված, որպեսզի ճիշտ օգտագործենք մարտական դրության ժամանակ։ Սպաները մարտական փորձ ունեն եւ պատերազմի օրինակներով են նկարագրում այն իրավիճակները, երբ հրետանու միջոցով կարողացել են առավելության հասնել հակառակորդի նկատմամբ, այս դեպքում քարվաճառի մարտերում։ Խորը կարևորությամբ է մոտենում թե իմ օպտիկական սարքին, թե մասնագիտությանս, թե հաստիքիս։ Փորձում ենք հնարավորությանս սահմաններում վերցնել այն ամենը, ինչ որ տալիս են սպաները մեր հաստիքի վերաբերական մասով, եւ տալ ամենը, ինչ որ մեզանից պահանջվում է։ Նշանակի 600 44 79։ Կոորդինատների անթերի փոխանցումը հրետանային ստորաբաժանումների արդյունավետ կրակի առանցքային բաղադրիչն է, չափումներից մինչև մարտական կրակ ընթացքը լիարժեք կազմակերպելու համար։ Հեսպային անձնակազմի մոտ ջոկերի ներդաշնակման ավարտն է արդեն, կարելի ասել սկսում է դասակների ներդաշնակումը, շեշտը հիմնականում դրվում անձնակազմի վարժվածության, հմտությունների կատարելագործման վրա։ Ներդաշնակումը կշարունակվի առաջիկա շաբաթներին ու ամիսներին, նաև ավելի մեծ կազմով մարզումների միջոցով։ Զորամասն ամբողջությամբ իր կարողությունները ցածրի հանրապետության զորավարժաններում։ Մինչև մարտական հրաձգությունների նախապատրաստվելը պլանավորած է մարտկոցների դիվիզիոնի համալիր պարամունքներ, փուլի հագման ընթացքում նաև կա դիվիզիոնով մարտական հրաձգություն, մարտավարական զորավարժություն։ Մարտկոցի համազարգով աշխատ հաճտոր։ Ուսումնական այս կետում մարտական տեխնիկան սպասարկող շահագործող անձնակազմն է։ Կրկնում են մարտական հրաձգության վարժությունները, վերացնում թերությունները։ Մեր առաքելությունը շատ կարևոր է մեր հայրենիքի, մեր ընտանիքի համար։ Մենք այս տեղին գտնվում մեր գլխավոր խնդիրը կատարելու, մեր հայրենիքը պաշտպանելու համար։ Աշխարհ ուշադրություն։ Հիմնականի ցախ 2:10։ Ստորաբաժանումները նույնիսկ առաջին դասընթացներից հետո վարպետացել են ու կարողանում են սահմանված սեղմ ժամկետում պատրաստ լինելու մասին զեկուցել։ Անձնակազմը տիրապետում է լավ և գերազանց, մասնագիտական գիտելիքներով հարուստ են, կարողանում են իրենց առաջադրված խնդիրները կատարել ժամանակին և ճիշտ։ Այս ծինծառայողների շարքերում են նաև ձմեռային զորակոչին բանակահամալրած տղաները, երթումից անմիջապես հետո հրետանային մասնագիտություններն են սովորում։ Համալրված անձնակազմը արդեն տիրապետում է իրենց սպառայությանը, զենքին, և նրանք նույնպես պատրաստ են ցանկացած խնդիր կատարել։ Սա զորամասի անձնակազմի մի հատվածն է, մյուս մասն այս ժամանակահատվածում մարտական հերթապահություն է իրականացնում առաջնագծին մոտ, արդեն տեղում շարունակելով պատրաստությունն ու մարզումները։ Զորամասը սպայն ընդգրկված է ինչպես մարտական հերթապահությունում, այնպես էլ անցնկացվում պարապմունքներ մարտական պատրաստության առարկաներից, այժմ անցնկացնում պարապմունքներ մասնագիտական պատրաստությունից։ Պարապմունքների ընթացքում հիմնականում շեշտը դրված է զինծառայողների գործնական ունակությունների զարգացմանը, և վստահորեն ենք կարող ասել, որ զորամասը մարտունակ է, պատրաստ է կատարելու ցանկացած իր արժեդրած խնդիր։ Հիմնականի ձախ 2:10, 1 ուսումնական լիսկավոր է։ Հրետանային զորամասը 44-օրյա պատերազմի մասնակից են, ամբողջ ընթացքում լիցքավորել ու կրակել են, խոցել բազմաթիվ թիրախներ, և այժմ էլ շարունակում են հերթապահել ու ծառայել, վստահեցնելով, որ ստորաբաժանումները մարտունակ են, անձնակազմը պատրաստ է նվիրումով պաշտպանել հայրենիքի սահմանը։ Դավիթ Դավթյան, Սիփան Գյուլումյան, Զինուշ։